Հարգելի գործընկերներ, ես այսօր առավոտյան նիստի զգալուց մոտավորապես պատկերացնում էի թե քննարկման բովանդակությունը, թե դրան հետևելիք արձագանքները ու ուստեղության ամեն ինչ այդպես էլ ընթանում է։ Ուրեմն, եկեք մի հատ հիմա հետահայտնենք վերջին երկու ժամվա մեր քննարկած թեմաներին։ Ինչ է հիմնականում ընդդիմությունը առաջարկում։ Ասում եմ, բերեք ինչ-որ փոխհատուցումը ավելացնենք, բերեք թոշակը ավելացնենք, այս անենք, այն անենք, այսինքն հիմնականում առաջարկներ են, որոնք ենթադրում են ծախսեր պետական բյուջեի համար։ Հիմա ինչ ձեզ թվում է, մենք այդ ծախսերի տեղը չգիտենք, կամ ձեզ թվում է, մենք չենք ուզում ուսանողները ավելի բարձր կենսաթոշակ ստանան, կամ ձեզ թվում է, մենք չենք ուզում մարդիկ ավելի լավ պայմաններ ունենան ու կարողանան հեշտ բնակարան ձեռք բերել։ Եթե այդպես եք մտածում, նա նշանակում է, մենք ընդհանրապես ընդհանուր եզեր չունենք այստեղ աշխատելու։ Բայց մենք, բացի այդ բարի նպատակներից, նաև որպես իշխանության որոշումների համար պատասխանատվության կրող, պետք է դրա հետևանքներն էլ հաշվի առնենք, ու ես համոզված եմ, որ դուք այդ հետևանքների մասին շատ լավ պատկերացնում եք, որովհետև այդ լավություն անելը ինքը հարցի մյուս կողմն է, բայց եթե այդ լավությունը հետո մի դրա տասնապատիկ ավել խնդիր է առաջացնում, դրա պատասխանատվությունը դուք չեք կրելու, մենք ենք կրելու։ Ու դրա համար, երբ պարոն Մարուկյանը ասում է, ձեր մեղքը որն է, մերժում եք, որովհետև չկա հիմնավորում, պարոն Մարուկյան, լիքը հիմնավորում կա, ու ձեր հիմնավորումներին հետևող հակահիմնավորումներ էլ կան, ասում եք, կառուցապատողները բողոքում են, որովհետև այդ 55 միլիոն դրամի սահմանափակումը կա։ Մի կողմից դա եք ասում, մի կողմից ասում եք սոցիալական խնդիր եք ուզում լուծել։ Բայց ի՞նչ անենք, այդ 55 միլիոնը հանենք, մարդիկ շարունակեն թանկարժեք էլիտար բնակարաններ կառուցել, ավելի լավ չի, եթե դա կառուցապատմանը նպաստում է, թող բյուջետային նորմալ էժան բնակարաններ կառուցեն։ Կամ օրինակ խոսում ենք քաղի իրավական պայմանագրերի մասին, հնարավոր բոլոր ռիսկերը ասում ենք, էլի հետևից ասում ենք հիմնավորում չկա, եթե ցանկություն ունենաք, բոլոր հիմնավորումները կտեսնեք, սա մեկ, և որ ասում ենք ձեր մեղքը այն է, ինձ թվում է մեր մեղքը այն է, որ շատ հաճախ չափից ավելի պոլիտկորեկտ են գտնվում ու չենք ասում, որ ձեր բերած նախագիծը պարզ պոպուլիզմ է, բայց մենք այդ պարզ պոպուլիզմով առաջ չենք գնալու, շնորհակալություն։